İnci saatinden. Marulli. Hazai perfikmeli saatinden. Ben kes yana kintan Men kimat sorta ke tmerre motenin inch kamarin koinak tmerre tan ko tikon nek artiti inch kareli a tmerre tan Garnan aveli hest dost da che hest garnan arevni terevneri 1000-i vra inke sksenu noris dost gare bay tmerre inke dost gav inke hangistanaru ya hovita 1000 uni etisi hatkutsun voch bolor buserin kareli etes anel yete duk inch vor mete dsenek gyughi het kap unek ասում են Սորեն ցանում են աշնանը եւ գարնանը, չէ՞։ Ինչի համար են աշնանը ցանում։ Գարնան արդեն լինի հավաքել։ Այո, ջան տակ մնում է, ավելի։ Գարնան խոզերին կողերին ավելի։ Սորենը դե մենք էլ ենք Սորենի ծոքում, այնպես չէ՞, մենք ընտանիներն են օգտվում։ Հիմա մենք փորձում ենք այս տարբերակով, այսինքն հիմա կթողնենք 1000-ը կմնա հողի մեջ, գարունը դուրս կգա։ Եվ մենք այս տարբերակը կանենք արդեն փետրվարին, մենք ինքներս կստանանք սածիներ, արդեն երբ որ եղանակները լավ լինի, դուրս կբերենք 1000-ի կողքով, կտեսնենք ո՞րն ավելի լավ աճում։ Երբ որ ավելեն ձյանտակ մնա, թե երբ դնել ենք միանգամից գարնան ժամանակ։ Դա մեզ հետո ցույց կտա մեր ընթացը։ Հիմա ոչինչ չեմ ուզում ձեզ ասել, ուզում եմ թողնել ձեզ, որ դուք տեսնեք ինքներդ հասկանաք։ Հիմա մեր գործը միայն այսօր լինելու է։ Խնկում ենք մեր 1000-ի սածիները։ Ուրիշ ոչինչ, մենք ջրելու ենք, իհարկե դուք գիտեք, որ մեկ անգամ է պետք է ջրել եւ վերջ։ Կփակենք ցելոֆանով ու կգնանք կթողնենք իրեն ձմեռը հանգստանա։ Կվերադառնանք արդեն։ Գարունը ո՞ր ամսին է սկսվում։ Մարտ, այո, մարտից։ Մարտից վերադառնանք, կտեսնենք, ուսումնասիրենք, կիմանանք երբ է սկսում նոր ծիրեր տալը։ Ու այդ ամեն ինչը մեր աչքերով կտեսնենք։ Հիմա առաջին գործը սկսում ենք։